Ողջույն։ Մարտի 13-ն է։ 3-ին 7 րոպե է պակաս։ Էս մասիվն ենք, առաջին մասիվն է։ Պայծառ եղանակը։ Շատ լավ եղանակը։ Քանի աստիճան էր։ Չէ, այդքան շոգ չէր, 12 աստիճան էր։ Ուղղակի շատ արևոտ եղանակ է։ Լավ եղանակը, խոսքով։ Այս խանութը, ով որ մասիվում ապրեք, հիշի, ստեղ պադարիչներ մի վաղ։ Հիմա Ավետիս է դառը։ Հիմա Ավետիս գաստրոնոմ է։ Հետո Ավետիս դառավ։ Հիմա է այստեղ մտել։ Հիմա մեզ կոնկրետ այն բանջարեղենի մաս կան այն կողմը, այդտեղ է պետք։ Այս Ավետիս գաստրոնոմ, հետո դեղատուն է։ Ու այն կողմը ավաշնույն է նոր։ Գնանք։ Այս մոյիչն է։ Եղանք ստեղ այն օրը։ Այս է գները մոտավորապես նայանք։ Բանան 800, անանաս 1950, նարինջ 450, թուրինջ։ Թուրինջը ո՞րն է։ Գրեյպֆրուտը։ Պոմելո 50։ Բարձր։ Ես ինչ է, Նազրվանա։ Նազրվանա։ 2000։ Ես լեժանացել է, չէ, 8000 էր։ Չէ, է, անցեր շապոտ 200 էր։ Բայց մի 10 առաջ եղել է, չէ։ Ձեր մոտ չէ, բայց դες գնալ եղել։ Բայն աղջիկը ուր է։ Չկա։ Գնաց, ես էլ հարցրեցի։ Շարում եմ գերեզը, տակ։ Թարքուն, կանանց սուղ։ Համեմ։ Ես վաղվա Նազրվանը լեղ։ Կոտեմ։ Մանդակ։ Ես ինչ է, եղինչ։ Եղինչ կրապիվը։ Բա ես ինչ է։ Ինչ է։ Սիբեղ։ Սիբեղ։ Դե ես չեմ ճանում, չեմ առանձնապես։ Բողկ։ Բողկը գիտեմ։ Լիմոն, ես էլ խնձորները։ Սերգեֆիլ։ Golden. Karmir Golden. Kiwi. Detum. Oh. Pakistan. Pakistan ya. Nasıl meğri? Hazır yut harura meğri. Tak. Կարալուկը։ Կանաչներ անանուզում եք, ես չէի բարդ ենքարում։ Ես էլ ինչ-որ արտասամանյան խնձորը, 1400։ Ես էլ քաղցր նուր, 1500։ Թարկուն ուզում ես արի։ Անպայման։ Բայց թարկունի բոչերը նովը չէ։ Են գաներից չկա, հա, են բարդ բոչերից։ Ես էլ բողք։ Գյաժար, սող, կալամ, մի խոսքով պարզ է, ես էլ լավ տղան վաճարողն է։ Լավ աղջիկը գնաց, հիմա տղա է։ Լավ աղջիկը չի գալու էլ։ Չէ, ես որա։ Դե որա շուկեր են գնման, ամառին։ Հա, շուկայում է, հա։ Դե մասիվը նայենք, մի հատ։ Սպասենք Անահիտը պրծնի առևտուրը։ Իսկ այն դիմացի մայթը գաստրանում էր։
Բայց հիմա ինչ-որ չի օգտագործվում, նայ քարոքանդ վիճակը։ Հələ տեր չունի։ Այս կողմն է գրածավ արծով ատրվում։ Առևտրի գործը լավ չի, հա, մասիվում։ Ой, քամի սկսեց։ Վաճառողին հարցրեցի։ Դեմ չէր, որ գցեմ YouTube։ Ես որ հանգիս խղճով կարանք գցենք։ Երեքան 20-ն է։ Ես Բաբաջանյան փողոցն է ավանում։ Մթերքները ստեղից կառնենք, հարմար է, Զովք խանութ կա մի հատ։ Հսա գնանք այդտեղ։ Դպրոցն է։ Տեղից թեքվենք։ Կիրակի է այսօր։ Այս այգին նկարել ենք մի քանի անգամ։ Կողմ որ գնաք գերեզմաններն է, մենք ես կողմ Զովքն է, ստեղ հեն է տաղավարը։ Ես ստեղ կանգնենք։